Welche Geschwür? Անոնի գավալդებულ եք ճակավելուս ծեղրի շեշում։ Վիսիվ ձանևար։ Հատո միզեզ իտքում։ Վինար ես տեմ բանը։ Կանոզ եմ ավա վինար ես։ Վանա, հեղուշում եմ պերո կանոզի զալիտ են խարդ ուալդեմուլ էրը չու են դա ուպքոլ Քենց խոյցիտ ու արունը չէ բապերում։ Չվե ուլեբրի վատ, միրայիդան իտիան, ձանեն կարգացրան բալդեպուլ հարել սակրմուլց էվրի չէ ուսարվվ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  Սակվեց ռու արուգոտ մոսուլ է սուրոսասը իրնութի գոտ չէ նուարդ կվակ ուպլեպորը դա ուպքոլիպլա չէ ուտետ մերի չէ նումիշ։ Հիստոմ արի դացգելուլի։ Հավրովուստոմ արմայդ է արսկասում։ Ունդա վիսե իրնոտ բիլիսիս մերի շենովաշի, իրվելի սարդուրն է, ունդա ավիտ է մեծ խրամետ է սնդա շենվեք չամովիտ է պետ դարամա։ Մակ թուարա ուպլեպար ուղեց դեկուտած պրակցիս թավուշտամա։ Մակ ադմինիստրածիս ուպրոս Չամոյիր բինոսով։